ֆուտբոլի նման շնորհակալությունը հայտնել։ Որտեղ հարցեր չունեմ, որտեղ բոլորի պատասխանները ստացել եմ։ Շնորհիվ ձեր ծննդակարգին։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհիվ ձեր ծննդակարգին։ Ուզում ասեմ, որ ես ձեր ծննդակարգի շնորհիվ ազատվել եմ ավելորդ քաշից, ճնշումը ծակարտավորվել։ Իմ ամեն ինչ մի խոսքով էներգիաս, ամեն ինչ ինչ որ դուք ասեցիք նոր, եւ ես իմ խորին շնորհակալություն եմ հայտնում դրա համար, եւ ուզում եմ ասեմ, որ իսկապես սննդագիտությունը եւ որով դուք մեզ քարոզում եք եւ որով մեզ դուք օգնում եք, իսկապես մի հրաշք կա, որ իրագործվում է մեր կյանքում։ Ես շատ շնորհակալ եմ ամեն ինչի համար, եւ ճնշումս, եւ քոլեստերոլս ամենակարևորը, որ դա է իջել։ Հրաշալի է։ Շատ այսօրվա վիճակով ես շատ լավ վիճակում եմ։ Շատ շնորհակալություն ձեզ եւ ձեր գործերին հաջողություն։ Շատ շնորհակալ եմ եւ շնորհակալ եմ անգամ ձեր շնորհակալ գործի համար։ Շատ շնորհակալ եմ ձեր հեռախոսազանգի համար, ձեր երախտագիտական զանգերի համար, սիրել երսադիտողներ, սրանք ինձ շատ ոգևորում են եւ առավել եւս պարտավորեցնում։ Անչափ ուրախ եմ, որ իմ կազմ